Ախալքալակի գրադարանում ընթանում են շինաշխատանքներ, որի ընթացքում ամբողջությամբ կվերանորոգվի 3 սենյակ, կտեղադրվի 4 դուռ։ Շինաշխատանքների մասին խոսեցինք աշխատանքների պատասխանատու Վարդ Մկոյանի հետ։ Նախատեսված 3 սենյակ, քանդել, հինը, ստյաճկանել, լամինատը քաշել, շպակլովկա, ներգվածք, 10 հատ լուս, 3 սենյակ ու կալիդորները, լրիվ քաշած է, լուսը վերջացած է, ու հետո գրիշը կաթերգը, գրիշերել եմ 20 քառակուսի ճեշտ եմ փոխել, նորմալ եղել գրիշը, մնացել է գործին ավարտին, ներգն ու լամինատը։ Քաղաքապետարանի հայտարարած էլեկտրոնային մրցույթը գրադարանի հետ միասին վերաբերվում է նաև ախալքալակի թիմ 1 մանկապարտեզին, որոնց համար դրամադրված էր ընդհանուր 16873 լարի, որից մոտ 13000-ը գրադարանի շինաշխատանքների համար։ Աշխատանքները ստենդերի պետք է ավարտին հասցվեն հոկտեմբերի 15-ին։ Սակայն Վարդ Մկոյանը նշեց, որ աշխատանքները կավարտեն նախատեսված ժամկետից ավելի շուտ։ 1, 2, 3 սենյակը լամինատը դված 125 քառակուսի։ Այս 3 սենյակը 125 քառակուսի։ Ահա գալիդորը, գալիդորը ոչ մի բան չի դված։ Ես գալիդորը դաժե որոշեցի, որ դողոցը մեր ուժով հատա բետոն լեսեմ որ սիրուն դուրնա քալեն։ Էդի գաչեմ ինը հայնը։ Հավորոդեմ, գալիդորն այն նախատեսված, քեմ չի նախատեսված։ Եթե նախատեսված լի, ես մետան չեմ գնա։ Նարուշինային է, ինչ որ նախատեսված հետ կա պիտի ենեմ, ու մինչև ես շապտվավեր, ես վերձենիմ գաբեքտը, ու ես ժամանակին շուտ կվերձենիմ ոդարվես 15-20 օր։ Նշենք, որ գրադարանի ջերությումը տվյալ էլեկտրոնային մրցույթում նախատեսված չէ, աշխատակիցների խոսքով գրադարանը պետք է տակասնեն վարելապայտով։ Քրիստինե Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։